Հայաստանում վտանգավոր սխալ է տեղի ունենում։ Տավուշի ու Տիգրանաշենի հատվածներում այսպես կոչված անկլավների թեման իջեցվել ու քննարկվում է միայն որպես քարտեզների ու տարածքների հարց։ Ես այս մոտեցման հետ սկզբունքորեն համաձայն չեմ։ Քարտեզներ քննարկելուց առաջ մենք պետք է պատասխանենք շատ ավելի կարևոր հարցի. արդյոք սա մեր երկիրը դարձնում է ավելի անվտանգ և արդյոք մեր պետության ու ժողովրդին այն չի դնում ավելի մեծ ռիսկերի մեջ։ Այստեղ որոշումներ կայացնելուց պետք է հաշվի առնել ոչ թե քարտեզների հարցը, այլ այն, թե որքանով է պաշտպանված լինում մեր բնակչությունն ու հատկապես սահմանային բնակչությունը, որքանով է մեր երկրի անվտանգությունը երաշխավորվում ու մեր երկրի ապագայի վրա դա ինչպես է անդրադառնալու։ Իսկ այս հատվածներում մենք ունենք արոտավայրերի, խոտհարքների, վարելահողերի հարց, որոնք անհրաժեշտ են մեր ժողովրդին ու մեր երկրի, մեր գյուղատնտեսությանը։ Այստեղ մարդիկ ունենք տասնամյակներով օգտագործվող հողամասեր, որոնք կադաստրային փաստաթղթերով պատկանում են իրենց։ Այստեղ ունենք տների հարց։ Մարդիկ այս հողերի հաշվին շնորհիվ վաստակում են իրենց ապրուստը։ Այստեղ մենք ունենք ջրի աղբյուրների հարց, որոնք հայտնվելու են ադրբեջանական վերահսկողության ներքո։ Այստեղ են մեր ենթակառուցվածքները, գազի խողովակներ, ինտերնետ մալուխներ, այստեղ են մեր ճանապարհները, ռազմավարական անվտանգության ընդ որում ճանապարհներ, մեր գյուղերի այնպես պետք է անենք, որ չմեկուսանան հանկարծ իրարից այս բոլոր հատվածներում։ Վերջապես այստեղ մենք ունենք մեր մշակութային ժառանգության պաշտպանության հարց, մեր եկեղեցիներ, խաչքարեր։ Ես այս բոլոր հատվածներում մեր թիմի հետ միասին եղել եմ։ Բոլոր տեղերում մենք 10 տարուց ավել փաստահավաք աշխատանքներ ենք արել և այս ամենի մասին ես խոսում եմ հաշվի առնելով մասնագիտական մոտեցումներ, քաղաքացիների հետ մեր մարդկանց հետ հանդիպումները, տեղերում ուսումնասիրությունները։ Իշխանությունը մի քանի օր առաջ ավելի վտանգավոր թեզ է առաջ քաշում։ Ասում է, եթե այս անկլավների հարցը, տարածքները չտանք Ադրբեջանին, նրանք դուրս չեն գա մեր օկուպացված տարածքներից։ Սա սկզբունքորեն սխալ մոտեցում է, որտեվ Ադրբեջանը այսպես թե այնպես հայտարարել է, որ նախ չի ընդունում, որ օկուպացրել է մեր տարածքները։ Երկրորդը, դրանք բոլորը համարում է իրենը Սյունիքում, Վայոց ձորում ու Գեղարքունիքում օկուպացված տարածքները։ Հետևաբար այս հարցերում բանակցությունների հիմքում պետք է դրվեն մեր երկրի անվտանգության, մեր ժողովրդի պաշտպանության հարցերը, անհատական գործերով։ Ես մանրամասն մի քանի դեպքով կներկայացնեմ մեր այս տարածքներում գյուղերից յուրաքանչյուրի հետ ինչ կարող է տեղի ունենալ։ Հետևաբար մեզ համար կարևոր է այստեղ ոչ թե քարտեզների վրա գծեր քաշելով հարցը որոշելը, այլ մեր երկրի ապագայի ու անվտանգության հարցով որոշում կայացնելը, որովհետև անկլավների թեմայի նպատակը մեր երկիրը անկարող դարձնելն է, որ ագրեսիան շատ ավելի հեշտ տեղի ունենա։